նշում աստղերը ընթացիկ տարում, ինչ հնարավոր պայթյուններ են կանխատեսվում ապրիլ ամսին, ինչու է Հայաստանի համար ճակատագրական սեպտեմբեր ամիսը, ինչով կաբարթի միջանցքի շուրջ առուծախը, որ խոշոր խաղացողներին է բախտը ժպտալու այս տարի, ինչ վտանգավոր քարտեզ է ուրվագծված Ուկրաինայի երկնքում, ինչ գլոբալ ցնցումների կիզակետում է այս պահին Հայաստանը, ինչպես չեզոք հասնել հնարավոր աղետը և ինչ առաքելություն է իր մեջ պարունակում այսօր աստղաբանությունը, բացառիկ քաղաքարտերը բացահայտել հայտնի աստղաբան Գանե Սարգսյանը. 24 թվականի հենց սկիզբը, հա, դրական դիրքավորումներով էր Յուպիտերը ցուլում, ուղղընթաց արդեն հետաքրքիր բան, որ նոր տարուց առաջ ամսի 31-ին բարեկեցության մոլորակը Մերկուրին ուղղվեց, այսպես ամսի 4-ից հետո Մարսն էլ հունվարի 4-ին մութ գործեց, այճղջորով կենդանակերպ, դեռ գիտեք, որ լրատվության տեղատարափ է մանավանդ աստղաբանությունը մեծ հետաքրքրություն է առաջացնում հանրության շրջանակներում, այո, և բոլորին ուղղորդում ենք, որ մոտակա ժամանակներին հենց տեղի ունեցավ նորալուսին, այդ այճղջորը կենդանակերպում, որ մարդիկ պետք է ուղակի որոշեն փոխեն իրենց կյանքը նոր հնարավորություններ ժամկետը։ Բայց այսպիսի մի բաց, երբ հունվարի 4-ին Մարսը մութ գործեց այճղջուր, և նա մինչ փետրվարի 13-ը գտնվելու է այճղջուրի կենդանակերպում, հետո ջրհոս կանցնի, այճղջուրը պետական ադմինիստրատիվ համակարգն է, այդ ամբողջ կառույցներն են, որոնք զբաղվում են պետականաշինությամբ, ինչ էր տեղի ունենում, որ շատ այսպիսի տենդենց է նկատվում, երբեք այսպիսի բան չի եղել, 2001 Մարսը այդ կենդանակերպ է մութ գործում, բայց այս տարի բավականին շատ են դուրս գալիս աշխատանքից, ոչ իրենց կամքով կրճատումներ են տեղի ունենում, դա հիմնականում պետական ապարատի հետ կապած, հա, այդտեղ աշխատակիցները, իսկ ընդհանուր առմամբ տարին բարեբեր է, բերքարատ է, չիմ հիշում ձեզ մոտ խոսել եմ, թե չէ, Յուպիտերը ցուլում է, ցուլը դա գյուղատնտեսությունն է, մինչ հունիս ամիս այնտեղ կլինի, հիմնականում աջող լուսնին պետք է բերքերը այնտեղ եթե ցանում են հնձելու վարելու համար նվազող լուսին, նորալուսնից մինչև լուսնի 15-րդ օրը, առաջին օրից մինչև 15-րդ օրը, այդ օրերին շատ կարծես բնականոն հենց բնության հետ համընթաց, բնությունը տիեզերքի հետ համընթաց, ծիլը կարող է բարձրանալ, և ամբողջ մի քանի 5-6 ամիս ունենք այդ ամենը իրականացնելու համար, և իսկ բողոքները շատ են, և նաև կրճատումների, այդպես աշխատանքից հեռացման, դե երևի այսպես ասեմ բանը չի հասնում հեռացման, բայց գործազրկության թիվը աճել է այն առումով, որ նաև Սատուրնն է, Սատուրնը ձկների կենդանակերպում է, արդեն հիմա մոտենալու է մոտակա ժամանակահատվածում երկրորդ տասնորյակի ծնվածներին, երկրորդ տասնորյակը դա մոտավորապես մարտի 1-ից 10-ը, հա, սիմվոլիկ ժամկետներ եմ նշում, հիմնականում իմն է մոլորակը մի քանի աստիճանասկոմ այնկոմ նա ազդում է, ձկների կենդանակերպի ազդեցության տակ ծնվածներ 59-60 տարեկանում վաղաժամ կարծես միանգամից աշխատանքից հեռացվում է, նրանք ովքեր մոլորակային մոլորակներ ունեն կույս կենդանակերպում, կույսերի մոտելը, դա նկատելի, բայց այսպիսի մի տենդենց եմ նկատում, երբ նրանք բարեխղճորեն կատարում են իրենց աշխատանքը, շատ հետաքրիվ, որ պարգևատրումներ են լինում, լինում են ատեստավորման ժամկետներ, ուղղակի ճիշտ է, իրենք եղել է, որ կույսի կենդանակերպի ազդեցության տակ է ծնված եղել տվյալ անձը, ինքը գող չէր, քանի որ Սատուրնի դիրքեր, Սատուրնը կրճատում է, արհեստաբար պետք է լինի ու մարդը, ինչև է լինում են պարգևատրում են, բայց դեպքեր կան, որ 60 տարեկանը դա մոտավորապես 53-ից 55 տարեկան այդ ժամկետներում, 60-ից 1 տարի առաջ, 1 տարի հետո ակտիվ են այդ մոլորակային դիրքավորումները, այսպես, իսկ ընդհանուր առմամբ աշխուժություն եմ նկատում, մարդիկ որոշել են ինչ-որ բան փոխել իրենց կյանքում, հստակ պլաններ են դնում, ճիշտ է, այն ինչ կապված է պետական ադմինիստրատիվ այդ համակարգի հետ, և իմ ուշացումը նաև կապված է դրա հետ, որտեղ այնտեղ փաստաթղթաբանություն է, ճիշտ է, այդ գործընթացը դժվար է, բայց եթե որոշել եք, պետք է գիտերի թողած գործերը անպայման կատարեք, որտեղ Մերկուրին այճղջուրում լինելու են մինչ փետրվարի 5-ը, ինքը ամսի 14-ից արդեն ուղղընթաց
ամսի 2-ից 6 աղեղնավորում, պատկերացնեք, գնում էր անցավ աղեղնավոր այդտեղ ջուրից, կանգնեց ու առաջ է դնում, եւ ամսի փաստորեն Մերկուրին հունվարի 14-ին արդեն հատել է այդ ջուրի այդ տարածքը եւ մինչեւ ամսի 5-ը, փետրվարի 5-ը։ Մեր միտքը, մեր մտածողությունը, մեր պլանները կապված են մեր ապագայի հետ, որը կարող է լինել մեր կյանքի հիմքը, այդ ջուրը հիմքն է, ամրությունն է։ Եվ խորհուրդ եմ տալիս նրանք, ովքեր ունեն պահուստային գումարներ, կարող եք վերածել, քանի որ Յուպիտերն էլ ցուլում է, դրանք կարող եք վերածել այսպես բնակ տարածքի հողի, այդ իրույթն է, հողի ազերության տակ գտնվող այդ վայրերն են, շինություններն են, սեփականությունն է, անշարժ գույքն է, այնպիսի մի հողատարած կարող եք առնել, քանի որ Յուպիտերը ցուլում է, հետագան որ հարուստ բերք ստանաք, հիմա որ առնեք, մոտ 4 տարուց արդեն Յուպիտերը կասնի, կույսի կենթանակերպ ձեր աշխատանքը կգնահատվի եւ հաջողություններ կունենաք, իսկ առհասարակ 12 տարի հետո կարող եք դուք ուղակի դրախտաբայր գտնել, եթե մի փոքր այսպես ջանք գործադրեք, եւ այդ ամենը կարող է տեղնա։ Ես խորհուրդ եմ տալիս, բոլորն էլ կարող են գնել, որտեղ բոլորս էլ այդ կենթանակերպերում այդտեղ ջուր, ցուլ եւ բույս, նաեւ ձկներ, խեցգետին եւ կարիճ։ Այդ կենթանակերպերում մոլորակներ կարող են ունենալ, կարիճները չափի մեջ պետք է մնա, միշտ ասում եմ, Սատուրնը բայց տալիս է հնարավորություն, շատ ծախսեր չանեն, բայց նրանք կարող են հենց ժառանգություն ստանալ, կարող են օգնել իրենց ձկները բարեխիղճ, բարեկիրթ եւ նաեւ կյանքի շատ փորձ անցած մարդիկ։ Ովքեր են տարվա հաջողակները եւ ովքեր պետք է առավել քան ուշադիր լինեն ամբողջ տարվա ընթացքում, որպեսզի այսպես վատ տենդենսներից հեռու մնան։ Սիրելի Իլոնա, ընդհանրապես ներկայացնում ենք կանխատեսումներ բոլոր կենթանակերպերի համար, բայց գոյություն ունի անհատական քարտեզ, մենք կարող ենք նշել, որ ցուլ այդտեղ ջուր կույսերի համար դրական է, բայց տվյալ անձնավորությունը կարող է ունենալ բարդ մոլորակային դիրքեր կույսերում, իսկ կույսերին խանգարում է Սատուրնը, հա, կրճատումներ, տրամադրության անկում, հիմնական, եթե գլոբալ առումով մենք վերցնենք, ապա այն կենթանակերպը, որոնք նշեցի, մինչ տարվա առաջին կեսը, հետաքրքիր է, որ ջրի եւ հողի տարածքյալության տակ ծնվածների համար բարենպաստ, ձեզ մոտ խոսել եմ միլիարդատերերի դիրքավորումներից, միլիոնատերեր եւ միլիարդատերեր, չեմ ուզում շահարկել, բայց շատ կարևոր մոլորակային դիրքավորումներ կան, որոնք ուղղակի չեն կրկնվելու։ Ես 3 դիտարկեցի ԱՄՆ-ի քարտեզը, փաստորեն Պլուտոն այդտեղ ջուրում եղել է ԱՄՆ-ի այդպես որպես, հա, Միացյալ Նահանգների կազմավորման ժամանակահատվածը, դա 1707 այստեղ որ դիտարկենք, այդ ժամանակահատվածն է, հաստոր 1700-ական թվականները, 76, քանի որ այնքան թվեր են գխում այս պահին պտտվում, այդ ժամանակահատվածում փաստորեն Պլուտոնը հիմա այդտեղ է, եւ Յուպիտերի հետ դրական դիրքերը դա կկրկնվի այդ կենթանակերպեն, բայց մոտավոր մի քանի 100 տարի հետո, պատկերացնենք, Յուպիտերը երկվորյակի կենթանակերպ է գործում, իսկ Պլուտոնը արդեն ջրհոսում է, ինտելեկտուալ նշանը, հա, այստեղ արդեն արհեստական ինտելեկտը իր ողջ ուժով մուտք է գործում մեր իրականություն, ցավոք, բայց այդպես է, տեսնում եք, ռոբոտաշինությունն է զարգացել, մարդկանց փոխարինում են մեկ սարքավորումները, on-line հարթակ եւ on-line ֆինանսական արդեն նոր միջոցներ այստեղ գրված էր ինձ մոտ, տեսնենք, բաց չեն, թվային արժույթը կարող է լինել, ինչ որ դա ասես չի խանգարի եւ կարող է լինել, ֆինանսիստների է լսում, այդ թվային արժույթը Bitcoin են ասում, լավ տեղեկացված չեմ, պետք է ուսումնասիրեմ, բայց ասես կարծես թե այդ ամենը ներան խուժում մեր կյանք, եւ թղթադրամները կլինեն եւ on-line ծառայությունը, նաեւ on-line այդ արժույթները կարող են լինել, այո, դա այդպես է լինում, է 2-3 տարի աշխատանք է տարվում, 21 թվականից 3 տարի է քանդվում է ֆինանսական
այդ կառույցը, ուրանը ցուլ է մտել, ուրանը անսպասելի նոր արարություն, ինովացիա, այդ մոլորակը մտել է ցուլ ֆինանսների դաշտ 2018 թվականից, բայց առավելապես որ սուր, այսպես մենք նկատում ենք, չէ՞, արտարժույթի սուր անկում, դա 21-22 թվականից, փաստորեն Սատուրնը ջերհոսում, ուրանը ցուլում։ Այո, Սատուրնը պարտադրեց մենք մուտք գործենք օնլայն հարթակ, ուրանը ցուլում եւ քանդեց ամբողջ ֆինանսական այդ դաշտը։ Մենք այդտեղ հետաքրքիր իրար հետ զրուցեցինք այո արհեստական ինտելեկտի մոտ գործելու մասին, բայց մենք ես ուզում եմ, որ այսօր մենք խոսենք աստղաբանության կարևորության մասին, քանի որ այդ նորարարությունը մուտք է գործում, բայց ինքը աստղաբանությունը ունի իր յուրովի դերն ու նշանակությունը։ Իմ նպատակներից մեկը, մոտ 15 տարի այս տիրույթում եմ, նաև զուգահեռաբար սովորել եմ, տիրապետում եմ արդեն հոգեբանական գիտության այդ հմտություններ, չի, դա արդեն կրթություն, որը շուտով 7-րդ տարեվա մեջ է անցնում։ Նրան գիտություններ են, յուրաքանչյուրը անձին, հոգեբանություն դեմ մարդու հոգեկանի վրա ազդելու միջոցներից մեկն է, գիտական միջոցներից մեկն է աստղաբանությունը, դա հինավուրց գիտություն է հազարամյակների, չնայած հոգեբանությունն էլ է եղել, բայց այն որպես գիտություն 1800-ականներին է առանձնացել, 46-74 թվականներին, այդտեղ հենց Նեպտունը մուտք է գործել, հենց Նեպտունը հայտնագործվել է, սիրելի Էլոնա, Նեպտունը հենց նշանն է, չէ, այդ Նեպտունի նշանն է, հայտնագործվել է, այդ ժամանակահատվածում արդեն 1846 թվականին արդեն մոտապես 70, մոտ 30-40 տարվա ընթացքում էլ հոգեբանությունը առանձնացավ որպես գիտություն, արդեն հստակ գիտական հիմքերի վրա դրվեց այդ գիտության ամբողջ հայեցակարգերը եւ այլն։ Աստղաբանությունը մոտ 5000 տարի, բայց նրա նախահիմքերը գնում են դեպի Ատլանտներ։ Ատլանտներ են գնում, կարողացել են այդ գիտելիքները նրանք, նախամարդկային այդ քաղաքակրթություն փոխանցել շումերների միջոցով, ռուսական շատ հայտնի աստղաբան կա, որի գրքերում դրա մասին խոսվում է, որ շումերները, նրանք կարողացել են այդ գիտելիքն օգտագործել, իսկ մեր եւ նաեւ ես այստեղ դիտում եմ, հետևում եմ հայ կա, չէ, այսպիսի մի մասնագետ Համլետեր անունը, չեմ հիշում, նա պատմում, նա ուսումնասիրությունները կատարել, որ հայերի, մեր նախահայրերը, մեր արմատները հառում են դեպի շումերներ։ Այո, եւ երբ որ ես Մոսկվայում սովորում եմ, այսպիսի հետաքրքիր նյութ էր այնտեղ, որ իհարկե նյութի հեղինակը հայեր, արմեն ազգանը չեմ հիշում, նա Մոսկվա էր տեղափոխվել, աստղագետ, որը համագործակցում են աստղաբաների հետ։ Այնտեղ այդ դասերի մեջ ինձ տեղեկատվություն է տրվում, ցավոք ես չկարողացա սկզբնաղբյուրը պահեի, որտեղ օնլայն հարթակեր չկարողացա, չստացվեց, այսպես, բայց նշում էր, որ հենց այդ նույն ժամանակահատվածները, մոտապես մոտ 3000 տարի առաջ, Եփրատ Տիգրիս գետերի արանքում ապրող այդ ժողովուրդն է զբաղվել, մեր թվարկությունից առաջ մոտ 3000 տարի առաջ, դա հաստորեն տարածաշրջանը մերն է, և կենդանակերպերի իրենց անունները, եթե ուշադրություն դարձենք, Խոյ, Ցուլ, մեր տարածաշրջանը, Խեցգետին, Արյուծ, այն ժամանակ եղել են, հետո Կարիչ, Այծեղ ջուր, շատ նման է, և այնտեղ այսպես ուղությունը տանում էին, որ աստղաբանությունը, այս արևմտյան դասական աստղաբանության հիմքը Հայաստանն է, դա չի կարող լինել այնտեղ Բաբելոն կամ Եգիպտոս, որտեղ նրանց մոտ կենդանական աշխարհը կարող է, եւ պարզ բացատրել, որ դա կարող է լինել ուղ եւ այլն եւ այլն, փաստորեն մենք ունենք այն, ինչ ունենք։ Այո, սկզբնաղբյուրը Հայաստանում էր եւ վերջերս ինձ խոստացել է մեր այն հետևորդներից, որ նա կտրամադրի մի քանի մասնագետի անուն, ոչ միայն մասնագետ, նրանք եղել են հոգևոր դասի անձիկ, որոնք զբաղվել են աստղաբանությամբ, բացի Անանյա Շիրակացուց, եթե դուք Google-ում գրեք Անանյա Շիրակացի, կտեսնեք ինքը 7 դասական մոլորակներով Արև, Լուսի, Մերկուրի, Վեներա, Մարս, Սատուրն, Յուպիտեր, աստղաբանական քարտեզ հին անուններով մոլորակներ, իհարկե Արևը, Լուսինը, դրանք Լուսատուներ են իրականում, բայց աստղաբանության
մեջ մենք որպես մոլորակ ենք ընդունում։ Այդպես հարցից որտեղ հասա, ինչն էր հետաքրքիր։ Արհեստական ինտելեկտի մասին ենք խոսում։ Արհեստական ինտելեկտի մասին խոսենք, ինչն էր հետաքրքիր։ Վերջերս պատահաբար դե իմ հաղորդումները դիտելիս կամ իմ հարթակ YouTube-յան հարթակ մտնելիս բերեց ռուսական աստղաբանի հարցազրույցեր, որը եկեք ամուսնանանք հաղորդաշարում, նա բավականին կարկառու ներկայացուցիչ երկար տարիներ աշխատել էր այդ հաղորդման շրջանակներում, 3 հոգի են, չէ՞, մեկը պարտադիր աստղաբան է, այո, 3 փորձագետներից մեկն է։ Ինչն էր հետաքրքիր, ինչու են ներառել կրկին աստղաբանին, որտեղ աստղաբանությունը իր կարևոր դերակատարումն ունի։ Ինչու՞ն է հարցը, որ եթե տարբերությունը դնենք, եկեք զուգահեռ պատասխանեմ, հա ձեզ, եթե տարբերությունը դնենք աստղաբանության և մշակության հետ, այնտեղ կարող են լինել մարդկանց մոտ պարանորմալ հատկություններ, նրանք կարող են ինֆորմացիան ստանալ, յուրաքանչյուրից մոտ էլ դա կարող է լինել, մեկի մոտ քիչ, մեկի մոտ շատ, դրանք աստղաբանության մեջ այդ հատկությունները, այդ տաղանդները, նրանք ձևավորում են ուրան, նեպտուն, պլուտոն մոլորակների ազդեցությամբ, ուրանի ոլորտ աստղաբանությունն է, պլուտոնը դա մոգությունն է, այն, այսինքն դրանք կարող են լինել այն անձինք, որոնք այլ մահացածների հատ սպիրիտիզմն է, այդտեղ նրանք կարողանում են կապ հաստատել, չգիտեմ որքանով կա թե չկա, համենայն դեպս այդ ամենը առկա, եւ նաեւ Նեպտունը դա հոգեբանությունն է, բայց նաեւ այնտեղ երազատեսությունն է, Նեպտունը հոգեվոր կյանքն է, դրանք բոլորը ազդում են, հիմա այդ մարդկանց մոտ այդ հատկությունը պետք է լինի, բայց ի՞նչն է կա հետաքրքիր, որ մենք հաշվարկներ ենք կատարում, եթե մարդիկ շատ թե քիչ տեղյակ են աստղաբանությունից, այժմ այդ հաշվարկները կատարում են ծրագրերը, յուրաքանչյուր մոլորակ ինչ հետաքրքիր է, ինքը ունի այդ 12 կենթանակերպերը, կենթանակերպերը դրանք համաստեղությունները չեն, արդեն արեգակի տարեկան պտույտ է, այդ կլոր շրջանաձև այդ դաշտն է, որտեղ ամեն տարի մարտի 21-ին արեգակը մտավ, մինչև ապրիլի 20-21 խոյ տարածքն է, և հերթականությամբ, հա, այդ տարածքում յուրաքանչյուր մոլորակ, յուրաքանչյուր տարածքում գործ ունի, այդ պահին ծնվեցիր մոլորակների դիրքը այսպես վերջ, այնտեղ ամրագրվում է, մի անգամ ասել էին UBS-ների պասպորտ, հիշում եք, չէ, հետևորդներ նշել էին անհարմար, ինչու է անհարմար, դա ձեր աստղային բանն է, անձնագիրն է, որը փոփոխման ենթարկա չէ, վերջ, մարդը ինչ ճակատագրով ծնվում է, այնտեղ արտացոլվում է, փոփոխման ենթակա այն առումով կյանքում հնարավորություններ են տվում բարելավելու քարտեզի, մոլորակային բարդ մոլորակային դիրքերի այդ ոլորտները, հիմնականում դժվար է լինում, բայց նաև հնարավորություն է տվում, որ դու զարգանաս, մենք բոլորս եկել ենք երկիր, որպեսզի մեր հերթական զարգացումը ապրենք, այնտեղ կարող է լինել և դրախտ, և դժոխ, ես ճիշտ ասած այդքան չեմ խորանում, շատ հավանական է, որ այդ ամենը գոյություն ունի, բայց ես իմ համատակության շրջակներում։ Այսպես սա հաշվարկներն, նայեք, նշված ժամկետները, մոլորակները, երբ են մեր կուրին ամսի 5-ին լինելու է ջրհոսում, ամսի 23-ին, նայեք, փետրվարի 5-ին ջրհոսում է լինելու, փետրվարի 23-ին ձկներում, այսինքն մենք այդ հաշվարկները բավականին բարդ են, ձեռքով հաշվել եմ, դրա համար հնագույն ժամանակներում աստղաբանությամբ զբաղվել են գիտնականները, գիտական այդ հանրույթից են եղել, դրանք Պտոլեմեոսն եղել, Կեպլերն եղել, ինքը նաև Նյուտոնը, հա, դրանք մեթոդներ են, հաշվարկի ձևեր են, որոնք ուղակի տեսնում ես, հաշվում ես և տեսնում ես, որ այո, այդ մոլորակային դիրքավորումը արտացոլվում է մարդու բնավորության և նաև խառնվածքի մեջ, խառնվածքը չի փոխվում, բնավորությունը փոխվում է կախված մոլորակային դիրքից, և այդ ժամանակ հենց որ դիտարկում էի ռուսական այդ աստղաբանի պատահաբար, երբ որ տեսա, ինչ-որ տվյալ անձնավորությունը այլևս չի աշխատում այդ ծրագրում, և այսպիսի մի միտք ծակեց, ինչն է հետաքրքիր, որ իրեն փոխարինել են արհեստական ինտելեկտով, ինչի մասին որ խոսում են, այո, արհեստական ինտելեկտ, պլուտոնը ջրհոսում, ջրհոսը աստղաբանություն, պլուտոնը, հա, այդպիսի մեծ փոփոխություն են կատարել, պլուտոնը քանդում է, ավիրում է նորից այդ մոխրի միջից, դուրս է գալիս, հա, նոր ձևով, ծիլ, բայց նա այսպես առաջընթացի տեղ ունի, չգիտեմ աստղաբան էր արդյոք խորհուրդ տվել, որ
մեկ ուրիշ աստղաբան շատ հավանական է, կամ ուղղակի ժամանակի մարտահրավերն է աստղաբանին փոխանցնել արհեստական ինտելեկտով, ցավալի, բայց փաստ։ Եվ չգիտեմ, կա ինչ-որ մեկը, որ արձանագրել է, ես ուղղակի դա նկատեցի, եւ մեր կյանքում պարբերաբար այդ ամենը փոխարինելու տեղ հնարավոր լինի, բայց միևնույն է, մի փաստ, որ արհեստական ինտելեկտը հուզականության շեմը շատ ցածր է, ինչը դա կարող է լինել միայն մարդու մոտ, մարդը որպես հոգեբան, հա, կենթանիներն են, նրանք մարդու մոտ է դա նյարդային համակարգի գործունեության, հա, այնտեղ էլ կա սեր, բայց նրանք վնասդով են ապրում, իսկ մենք ապրում ենք մեր կրքերով, մեր հույզերով, էմպաթիան կա եւ այլն, այստեղ մենք կարող ենք հաղթենք արհեստական ինտելեկտի հասկանը։ Կուզենամ նաև խոսենք արտաքին մարտահրավերների մասին, որովհետև բարձ ժամանակաշրջան ենք ապրում նաև արտաքին խաղացողների առումով, իսկ Հայաստանը այդ արտաքին խաղացողների մեջ շատ փոքր դերակատարում ունի եւ յուրաքանչյուրը կարծես դեպի իր կողմը ձգում Հայաստանին, իսկ Հայաստանն էլ գտնվում է բավականին բարձ ժամանակահատվածում, ինչ սпасել արտաքին քաղաքականության մեջ, ինչ դերակատարում պետք է ստանձնի Հայաստանի Հանրապետությունը, որպեսզի այսպես ասած կուրճը գնա խոշոր խաղացողների։ Ցավոք նաև այդ մոլորակային դիրքավորումն եմ նկատում, խոշոր խաղացողներ, պլուտոնը այդտեղ ջուրում, նա քանդեց այդտեղ ջուրի կենթանակել վերջին աստիճանների վրա, այո, երկրի ողջ կառավարումը նրանց ձեռքում է, դրանք միջուկային գերդերություն են, որտեղ պլուտոնը դա միջուկային զենքն է, այդ ամբողջը կարծես ղեկավարում է պլուտոնի կողմից, այո, այդ մարտահրավերները կան մեր քարտեզում, Հայաստանի աստղաբանական քարտեզում, դա սեպտեմբերի 90 թվական օգոստոսի 23-ի քարտեզն է, եւ այսօր ինչներ հետաքրքիր շատ կա, մինչ ձեզ մոտ գալը հանդիպեցի մի անձնավորության, ասեց լսել եմ, որ տարածաշրջանում խրտժություններ կան, միջանցքի հետ կապած հարցեր կա, ասի, բայց ասի ճիշտն ասած մի քանի քարտեզ եմ դիտարկում, անցած տարվա այդ խնդիրը եղել էր, երբ որ կանխատեսումը հստակ հիշում եք, որ կատարել է մի քանի օր տարբերությամբ, բայց միևնույն մեկ ամիս առաջ, այդ անցած տարվա կանխատեսումը կատարվել էր Հայաստանի ընտրությունների, երբ որ մենք 91 թվականին սեպտեմբերի 21-ին ամբողջ ազգով ընտրության գնացին եւ մեր կամքը, մեր համաձայնությունը տվեցինք ազատ անկախ ապրելու հարցում, բայց ինչն էր հետաքրքիր, տվյալ անձնավորությունը, որ աստղաբանության հետ կապ չուներ, ասեց, ես կարծում եմ, որ շատ կարևոր դերակատարում ունի այն օրը, երբ որ անկախացել է Հայաստանը, ասի, այո, ես 18 թվականից, երբ որ տեղի ունեցավ հեղափոխությունը, ես տարբեր քարտեզներ էի դիտարկում եւ յուրաքանչյուր այդ քարտեզ պատասխանատու է, կարծես ստանձնել է ինչ-որ գործառույթ, մեկը երկրի վարգավաճման առաջընթացի կամ հակառակը, ով ինչպես է դիտարկում, մյուսը ուղղակի արտաքին այդ ազդակներին, այդ ագրեսիվ process-ներին է ենթակա լինում, եւ նա նշեց, գիտեք, որ դրա հետ կապված ես կարծում եմ, որ մեր թշնամիները կդիտարկեն այդ քարտեզը, սովորական անձ, որը աստղաբանության հետ կապ չունի, ուղղակի ին բարսահարդարն էր, ինչն էր հետաքրքիր, ասում եմ, այո, հենց այդպես է, ես ուսումնասիրում եմ արտաքին մարտահրավերներին եւ ադրբեջանական, նա նշեց, որ եթե շատ հավանական է, ես ուղղակի ապշել եմ, հենց այստեղ գալուց առաջ ասում եմ, շատ հավանական է, որ Ադրբեջանը հաշվում է հենց այդ քարտեզով, ասում եմ, որտեղից գիտեք, ասում եմ, պատկերացնում, ասում եմ, բայց դուք աստղաբանության հետ կապ չունեք, ինձնով ի որշակի, եթե ինչ-որ ինֆորմացիա տան, հա, հետաքրքիր, եւ ցավոք մենք հենց այդ քարտեզը մինչեւ 24 թվականի նոյեմբերի վերջ, նոյեմբեր ամսի, երբ որ պլուտոնը արդեն մուտքը գործի ջրհոսի կենթանակեր, փաստորեն սեպտեմբերից մինչև նոյեմբեր, այդ մի քանի ամիսը նորից այդտեղ ջուրում է լինելու, ցավոք սիրելի իրոնա քարտեզ այսպես, մենք ունենք առանցքային կետ, այո, այդ կլոր շրջանագծում, Խեզգետին եւ այդտեղ ջուր, այս պլուտոնը կանգնած է մեր այս հատվածում, պլուտոնը քանդող ավերիչ մոլորակ, 15-20 մինչև 30 տարի նա կարող է մի կենթանակեր, հիմա այս գծի վրա է, մոտավորապես 2 տարի, ու պլուտոնը գերտերություններն է,
Պատկեր այդ մայատնիկը, որ այսպես շարժվում է, նա կարծես շարժվում է եւ շատ շոշափելի է դարձնում այդ մասը, մեր թույլ կետն է, մեր հողերը, հողային տարածքը, մեր պետականությունը։ Այո, ցավոք այդտեղ է, եթե հաշվի առնենք որպես աստղաբան, իմ կարծիքը, մինչ դեռ այդ ժամանակահատվածը անկայուն վիճակում է։ Այսինքն մինչև սեպտեմբեր, նոյեմբեր։ Հա, եւ կարծում եմ մեր ծնամիները հենց այդ փաստն էլ հաշվի են առնում, հաշվի կառնեն եւ մինչեւ նոյեմբեր մենք լավ ժամկետներ ունենք, որ կարող ենք հակագրոհի հասնել, բայց նրանք կփորձեն ինչ-որ մի բան անել, որտեղ իրենք եթե Ալիևի հետ կապված խոսեն, հարցադրում ունեն արտահերտ ընտրությունների վերաբերյալ եւս ունեի հարցադրում, թե ինչ է սպասում, չնայած անզեն աչքով երևում է, որ Ալիևը ի վերջո հաղթողի դերում է, հաղթողի դիրքերից է հանդես գալու, այնուամենայնիվ արդյոք այնտեղ լուսաբացները իսկապես խաղաղ են, ինչպես որ ներկայացվում է։ Ինչպես ներկայացվում է, լուսաբացները խաղաղ են այն առումով, որ այնտեղ ժողովուրդը ուղակի ձայնի ընտրության իրավունք ունի, ավտորիտար երկիր է, բռնապետություն է, դա նրա քարտեզում այդ ամենը առկա է, եւ երբ որ դիտարկում եմ Ադրբեջանի քարտեզը, աստղաբանական եւ Ալիևի քարտեզը, ինձ թվում է, որ իրեն հատուկ են բերել այդտեղ։ Այդքան համահունչ երկուսի քարտեզ ուղակի գիտեք, վայրը տեղը չի, որ չի, հնարավոր չի լինում, չնայած հանրային տերույթում, եթե ավելի պրոֆեսիոնալ, հա, նեղ մասնագիտական հաղորդումներ ես վարում եմ, բայց չի լինում այդքանը ցույց տալ մարդկանց, թե որքան համահունչ նրանց քարտեզ, մի հաղորդում կարծեմ նվիրել եմ այդ առումով նրանց, հա, քարտեզին, որպեսզի հասկանանք ինչ նկարտումներ ունի, ի վերջո ուր է ցանկանում գնալ, եւ նա իր սեփական նարատիվներն ունի, բայց փորձում է կյանքի կոչել, հետո աշխարը կախված է գումարից, իսկ Պլուտոնը դա ահռելի մեծ գումարներն են, դրանք հայերեն, ռուսերեն պատպոլնի, հայերեն ստվերային, այո, ստվերային գումարներն են, դրանք այն մեծ գումարներն են, որոնք 2020 թվականին Պլուտոն, Սատուրն, Յուպիտեր մոլորակներ այդտեղ ջրում միացան, եւ դա արհեստացին էր COVID-ը, այդ գումարներն, եւ ցավոք այս վիճակն է։ Ինչ զարգացում է սպասել հարևան Իրանի կողմից։ Ադրբեջանը վերջացնեմ, վաղուց չէ եկել ձեզ մոտ, նրանց մոտ ղեկավարի քարտեզը, հետո հիշեցի ճիշտ ասած, մեր խոսակցությունը, նրանց ղեկավարի քարտեզը այս պահի դերությամբ շատ բարենպաստ դիրքավորումներ է ընդունում Յուպիտերը ցուլում Ուրանի հետ, նա այդտեղ ջուր է, պատկերացնես այդտեղ ջուրից դրական հովանավորություն, շատ հավանական է, քանի որ ցույլն է, կաշարքներ լինեն, աշխատանքի հետ կապած ժողովրդին շահագրգռող ինչ-որ բան կարող է լինել, նաև քանի որ ցույլը հողային, այդ հողն է ի վերջո, բարեբերություն է, բարեկեցություն է, շատ հավանական է, որ նրանց խոստանան ժողովրդին, որ հետագայում նոր նվաճումներ կարող են ունենալ, Ալիևը 2026 թվականին պետք է լիներ նրա ընտրությունները, այդ ժամանակ նա չէր անցնել Սիլենիոնա, Յուպիտերը դա խեցգետնում էր, իսկ խեցգետինը դիմադրություն դի հակադրության մեջ այդ հաշվարկված, այո, նույնիսկ օրն է հաշվարկված, Լուսին այդաջում նույնիսկ ԱՄՆ-ի ընտրություններն էլ են հաշվարկված չէր, կարծում որ դե բարդիրքավորներ կա, բայց Իրանը հստակ հաշվարկվում է Լուսին այդաջում եւ մոլորակային շատ դրական դիրքավորներ, գիտեք, եթե սովորական այսպես իրենց առօրյայում նրան գործերը կարողանեն կարգավորել այդ մեթոդներին, իսկ նրանց ինչ է խանգարում, որպեսզի կողքից չունենան սա, հա, եւ շատ հավանական է, որ այդ գուշակները եւ այդ էքստրասենսերը նաեւ նրանք էլ իրենց գործն են կատարում, բայց համահունչ գնում են, տիեզերական ցիկլերը օգնում են, իրենք էլ այդ գործը դնում են այստեղ, դրա համար նա այդպես անում է այն, ինչ որ ցանկանում է, իսկ Իրանի համար Գարնան կողմերը բարդ մոլորակային դիրքեր կան, հնարավոր է նրան ներքաշեն միջանցքի հետ կապած որոշակի լարված իրադրությունների մեջ, թե որքանով կլինի, որտեղ նրանց քարտեզում խնդիրներ կա, նաև կարող են քիմիական լաբորատորիաներ պայթել այնտեղ, ինչքան գիտեմ, միջուկային զենքի հետ կապված, հա, զբաղվում են այդ գործունեությամբ, արտահոս կարող է լինել, համենայն դեպս ապրիլ ամսին եւ օգոստոսին նկատվում են միջանցքի հետ կապված լարված
դիրքավորումներ, թե դա որքանով կազդի, որքանով կօգտագործեն այդ մոլորակային դիրքավորումները, որովհետև դրանք կոչվում են տրավմատիկ աստղաբանության մեջ, Մարս-Սատուրն մոլորակներն են միանալու ձկների կենտրոնակերպում ու բարդ մոլորակային դիրքավորումներ, և այստեղ ներառված է միջազգային, քանի որ և աղեղնավոր, և երկվորյա կենդանակերպերի ու մել մոլորակային դիրքեր կան, դա միջանցքի հետ կապված բարդ հանդիտեր կան։ Իսկ հնարավոր է հասնի ռազմական գործողությունների։ Կախված որքանով պատրաստ կլինեն մեր թշնամիները, դա կարող է։ Բայց եթե նա մեր Ադրբեջանի ընտրությունները ընթանան այնպես, ինչպես ծրագրավորվում է, ապրեն կարող է որոշակի շահարկումների գնան։ Կուզենամ նաև խոսենք Հայաստանի Հանրապետությունում քաղաքական որոշ վերադասավորումներ սպասվում են, թե ոչ ներքաղաքական։ Ներքաղաքական վերադասավորումներ։ Մասնավորապես խոսքը գնում է, որ որոշվելու ծապաներ հասարակական քաղաքական գործիչներ նշում են, որ Հայաստանի Հանրապետությունը ևս պատրաստվում է արտահերթ ընտրությունների։ Ինչ են պատում այս մասով քարտեզները։ Չգիտեմ, որքանով տեղեկատվությունը հավաստի է, բայց աստղաբանության տեսանկյունից գործող վարչապետի, այդ թերթնացի Նիկոլ Փաշինյանը ծնվել է երկորյակի ազդեցությամբ, իսկ հունիսին, մայիսի 25-ից երկվորյակ է մտնում Յուպիտերը բարեկեցության մոլորակը, 1 տարի նա այնտեղ է լինելու, չգիտեմ, աստղաբաներ են հուշել իրեն այդ մասին, որ դրական դիրքավորումներ կարող է օգտագործել, կարող է հենց այդ փաստն են նրանք կարողանում օգտագործել, բայց իր քարտեզում ապրիլ և օգոստ ամիսները լարված են ինչևէ։ Նաև Դոնալդ Թրամփի քարտեզում, ինչու է ակտիվացել Դոնալդ Թրամփը, որտեղ նա կրկին երկորյակի ազդեցության տակ է ծնվել, նրա վարկանիշը կտրուկ կաճի հունիս ամսին, բայց ապրիլ և օգոստոս ամիսներին բարդ մոլորակային տրավմատիկ դիրքավորումներ են, դրանք մահափորձեր են, ավտովթարներ են, այդ երկու ամիսներին այդ դիրքավորումները գործում են հենց նրանց քարտեզներում։ Այդպես կարող է լինել, հնարավոր է, որ խորհուրդ են տվել, ի վերջո Պլուտոնը ջրհոսում, Յուպիտերը երկորյակում, դա մեծ մասաներին գրավելու ջրհոս ժողովուրդը մասաներն են, լրատվության միջոցով, և տարբեր տեխնիկաներ կարող են օգտագործել, դա PR-ն է, լրատվությունը դա ինֆորմացիոն դաշտը այն դաշտն է, որտեղ մարդկանց, երբեմն ես էլ ինձ էլ կարող եմ մանիպուլացնել, եթե այդ պահին ինչ-որ բան եմ լսում, եթե չհետևեմ, սկսեմ աղբյուրը չտեսնեմ, որտեղ այո, այդպես կարող է լինել։ Եվ մի հարց էլ, դուք նշեցիք, որ Ալիևի և Ադրբեջանի քարտեզները կարծես շատ համահունչ են, իսկ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Հայաստանի Հանրապետության քարտեզները որքանով են իրար հետ համահունչ, խաչվում են արդյոք։ Գիտեք, քանի որ հարցադրումները այստեղ են, բայց դրանք շատ բարդ մաթեմատիկական, աստղաբանական հաշվարկներ են պահանջում, բայց որքանով ես հիշում եմ, նրա ուրան մոլորակը, նրա քարտեզում ուրանը գտնվում է Հայաստանի աստղաբանական քարտեզի ասցենդենտի վրա, իսկ դա նշանակում է, որ նա կգա ղեկավարելու Հայաստանի Հանրապետությունը, ուրանը հեղափոխության մոլորակն է, այդքանն եմ հիշում։ Մյուս անգամ կարող եմ դիտարկել, ճիշտ ասած, սիրելի Իլոնա, այս հարթակում այսպես փորձում եմ ավելի չեզոք լինել, որովհետև լսարանս այնպիսին է, որ բոլոր և ընդդիմադիր, և դիմադի, և նաև… Չէ, սա լրիվ օբյեկտիվ հարց էր։ Հա, դրա համար չեմ ուզում, իրենք սկսում են մեկնաբանություններում, մեկը մյուսին, նույնիսկ վարկաբեկում են, վիրավորում, նայում ես գեղեցիկ աղջիկ է, նկարը տեղադրած, թուր թվանք վերցրել, կամ մեկը մյուսին է պաշտպանում, են մյուսին, և ժողովուրդ հարգելի հայրենակիցներ, դրանք քաղաքական գործիչներն են, և սկսած առաջին նախագահներից մինչ այս, մինչ հիմա գործող այդ իշխանական լանները, դրանք պատահական, մենք չենք հայտնում այս վիճակում, և աստղաբանական քարտեզներ ցույց տալիս, որ ես դիտարկում եմ, և նաև այդ ամենը ղեկավարվում է մեծ կառույցների կողմից, մենք ուղղակի կարծես այսպես, հա, այս կողմ եմ վերցնում դնում, այն կողմ եմ վերցնում դնում, և հետաքրքիր այդ անձնավորության հետ, որ խոսում է, ես ասեցի, որ նաև մեր քարտեզից
առավել մի քանի անգամ բարդ վիճակում գտնում է Ուկրաինայի քարտեզը։ Խնդրեմ, հետ խորթային տարածքներից ըստ երևույթին մենք եւ Ուկրաինա գտնվում ենք բարդ իրադրության մեջ։ Ուկրաինայի քարտեզը խայտ առավություն է ուղակի, այնտեղ գործում են շատ բանի մած աստղաբաններ եւ ռուսախոս, դե նրանք նույն ժողովուրդն են, հիմքը մեկն է, հրաշալի մասնագետներ, բայց ինչու չեն կարողանում փոխել, այդ ինչու ես կարծում եմ, որ կախված է այն ուժերից, որոնք հրահրել են, որպեսզի տեղի ունենա 91 թվականին, դա կազմալուծվեց, կազմակերպվեց ԽՍՀՄ-ը եւ ուղիղ 30 տարի հետո, որտեղ Սատուրնը այդտեղ ջուրում էր, հետո կրկին Սատուրնը եկավ այդտեղ ջուր, Սատուրնը յուրաքանչյուր կենթանակերպում 2-2.5 տարի, 30 տարի հետո նա գալիս է նույն խնդիրները վերահանում եւ մենք 2020-21 թվականից արդեն 20-ի աշնաններ սեպտեմբերին մենք ընկանք այդ բարդ իրավիճակում եւ 21-ը արդեն մեզ համար մուտ գործեցինք բավականին բարոյականներով։ Այո։ Շնորհակալ եմ Տիկինգայանե այսքան հագեցած բազմապատվանդակ զրույցի համար։ Հուսով եմ մենք մեր հաջորդ հանդիպումներում արդեն կկարողանանք խոսել այլ ավելի դրական զարգացումների մասին։ Շնորհակալ եմ։ Այո, այս պահին էլ են զարգացումները գնում, պետք է ուղղակի օգտվենք սա բացառիկ մոլորակային դիրքեր, մինչ փետրվարի 10-ը, այսքանը։